Հայրենասիրություն, ուրբաթ, ուրանսի 13, Աբովյան գողոց, կանգարը կոչվումա Աբովյան պուրը, իչում եք, ընդեղ Աբովյանի արձանը, Աբովյանի հրապարակը, մի 26 աստիճան այն ստիճանը, ժամը 5-ն է։ Գիտեք, որ ուրիշ քաղաքում եմ ըլնում, Հանրապետությունից դուրս։ Հետո Երևանն եմ հիշում։ Շատ զարմանքով մտածեցի, որ գիտեք, որ փողոցի տեսարանն առաջի հերթին աշխից գալի։ Այ Աբովյանի այս հատվածը այն մայթը։ Հիմա ցույց կտամ, անցնում փողոցը։ Սաֆոր չկա, հա, պաստորին ճանապարհը մերն է, գնանք ինչ կանով ամերը։ Հա, մի քիչ վտանգավոր է, բայց անցավ, անհավես են զիջում։ Դիտես գուշել մեզ։ Աստիճան, այդ հենց այս հատվածը նայք, ստերից սկսած, ու մինչև առաջի հիվանդանոց, ու չէի նկատե, որ դա տենց է, այս որ մեկ էլ մտածեցի, իսկ պի ատենց, ինչի հետակավված, ահակին, կեցել բրնելուց հետո, եկա եմ մտքին, որ ստերոյթին ես հատվածը բացարձակ չի պոխվել, ոչ մի էտ չարչեական բուտկաներ չկա, նոր խանութներ չկան, մի խոսքով, լրիվ նույնն է մնացը, հետակիր բանը մարդու։ Սաղմուկը, մարդու սիրտը։ Նայք, որ իրոք լրիվ նույն փողոցնը։ Որ ասեմ առաջ ես փողոցը ինչ-որ իմ կյանքում հատուկ դերա խաղաց է, չէ, բայց տեսեք հիշողությունը ես մեջ մնացել է, որ ես մասը չի փոխվել, ու հեռվից հենց Երևան եմ հիշում, ես մասն եմ պատկերացնում, ու հատկապես եմ աշնան վերջը, որ լրիվ տերևներով ծածկված է, մայթը։ Եմի կիչ էլ գնանք, ընդեղ անցում կա, հետ անցնենք։ Պաստորեն են մայթը չէ, այս շենքի պատճառը երևի, ծանորը, դիվագիցը պոխվել այլ է, կողոցի։ Ստեղ չէ, ստեղ ոչ մի բան չէ պոխվել, աստատ։ Այս աղջիկը չկար, հա, ոնց որ նորությունը։ Պաստորեն կայացած քաղաքները, ինչպիսին անշուշտ Երևանն է,
ապրելի վաղտվանից կայացած քաղաքը լրի իրա հատուկ տեսքով, դեմքով, կայացած քաղաքները երբեք պետք է շատ դանդաղ փոխվեն, շատ դանդաղ, արագ փոփոխությունը էլ չգիտեմ ինչ խոսքեր ասեմ, հույսով եմ հասկացել ինչ նկատի ունեի. Ոչինչ, բայց ինչ ասեմ, այս մասը չեմ հիշում, այն մասն եմ հիշում, երբ Երևանում չեմ։ Հատել Կոնչիկանոցի մոտ գնանք, հա։ Միջալեց այս այգին, այս աստեղի ստենում եմ, ահագին մաքրվել է, կարող է վերջապես բացեն Հրանտ Մաթևոսյանի թանգարան և մշակույթի կենտրոն, տենց ես չէ կոչվում։ Ես Գորյունի վրա եմ, ես մեկը բժշկական ուսումնարանն է, այնտեղ ինչ հետաքրքիր առանձնատունը, չէի նկատել։ Ճանապարհը բացվեց, գնացինք Տերյանը կտրենք, Հանիցը միշնում, այս պոլիտեխնիկի համար 6 մասնաշենքը, Գորյուն փողոցը, ընդեղ էի մի քիչ առաջ, ու է շենքը, Հատը Կոնչիկանոցով ու որոշ շապով այդ պրասպեկտի ես հատվացով, բայց ավելի քիչ կան ստեղն ծույստված ես Աբովյանի վրա, իստմա որտև ստեղ նոր խանութներ են շատ, կան չգիտեմ, ամնայն դեպես ոչ դիմացի մայթը, որտև այն շենքը, որ սկսեցին փոխել հանրակացարանը, հետո ձեզ ասեմ, որնակ Կոնչիկանոցն էլ պրինցիպի շատ ակտիվ է փոխվել էլ, հիմա նույնիսկ մտացվեմ, միգուցե արժեր այդ ներսը, գոնե այսքան տեղը, թող էին լրիվ նույնը, չպող էին, հիշում եք են վաղթվա դախլան որդեղ էր դրած, պատին Սևանի տեսարաններ, սկզբից իրանք տենց էլ արեցին, քարերը, հատակը ոչ նա չպողեցին, մենք նույնիսկ հատակը ռեստավրացիայի նման արեցին,
չուզած ընդմիջում տվեցին 3 րոպե։ Անդեղ մի հատ ինքնագող երիտասարդ ինչ-որ բարձր ռուսերեն երգա միացրեց, կարող է հիմա էլ մի քիչ լսվում։ Սաղ պատուհանները բացել է ու մինչեվեր չքոտել է երաժշտությունը, նախ իմ մտքի թելը կտրեց։ Հետո դե քաղաքա չէ, կարող է միտեղ երեխայա քնած, միտեղ կարող է մարդ է մահացել, ծանր հիվանդ կա,